Բարև ձեզ։ Հեղափոխությունից 6 տարի անց Հայաստանում որքան են անկախ դատարանները եւ դատավորները։ Դատավորների ընտրության նշանակման պատասխանատվության համակարգերը եւ կառավարման այն միջավայրը, որտեղ նրանք աշխատում են, նպաստում են դատական համակարգի կամ առանձին դատավորների անկախության ու առաջարարության մակարդակի բարձրացմանը։ Ամեկ Պլյուսի ուղիղ եթերում քննարկումը, որը կազմակերպվել է Արթարացի դատաիրավական բարեփոխումների ծրագրի շրջանակում։ Ծրագիրն իրականացվում է ժողովրդավարության զարգացման հիմնադրամի առաջնորդությամբ ձևավորված կոնսորցիումի կողմից, որի անդամներն են Հանրային լրագրության ակումբը, Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանադորի գրասենյակը, ինչպես նաև իրավունքների պաշտպանություն առանցամանների հասարակական կազմակերպությունը։ Քննարկմանը մասնակցում են Արդարադատության նախարարի խորհրդական Արտյոմ Սուջյանը, իրավունքների պաշտպանություն առանցամանների հասարակական կազմակերպության ղեկավար Արաք Սմելքոնյանը եւ Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սաքունցը։ Բարև ձեզ, պարոնայք, շնորհակալություն մեր քննարկմանը մասնակցելու համար եւ այսպես։ Մոտ 2 շաբաթ առաջ բարձրագույն դատական խորհուրդը դադարեցրել նախկին նախագահ Ռոբերտ Քոչարյանի գործը քննած դատավոր Աննա Դանիբեկյանի հելիազորությունները։ Սա դատական համակարգում ինչի դրսևորում էր՝ անկախության համակարգի առողջացման նպաստելու թե այլ։ Խնդրեմ, պարոն Սուջյան։ Շնորհակալ եմ։ Ես կարծում եմ, որ կոնկրետ եթե խոսում ենք դատավոր Աննա Դանիբեկյանի հելիազորությունների դատարացման մասին, սա իրավական ընթացակարգերից, օրենսդրական կարգավորումներից դուրս դիտարկել որևէ կերպ հնարավոր չէ, այսինքն դա մենք պետք է դիտարկենք որպես դատական համակարգի առողջացման ուղղվածքը, որովհետև կարծում եմ բոլորի համար էլ ակնհայտ էր կոնկրետ նույն Աննա Դանիբեկյանի քննած գործի այդ գործը քննելու եղանակի եւ դրա առաջացած հետևանքների հետ կապված հարցերը բոլորի համար ակնհայտ էին, որ տվյալ դեպքում գործը քննվեց այնպիսի երկար տևողությամբ, որ քրեական պատասխանատվության ենթարկելու վաղեմության ժամկետներն անցնելու հիմքով քրեական հետապնդումը դադարեցվեց։ Եվ այսպես ասած, նույն մեղադրանքով Արդարադատության նախարարությունը ԲԴԽ-ը ներկայացրել էր հայտ Աննա Դանիբեկյանի հելիազորությունների վերաբերյալ։ Նու չակերտավոր մեղադրանքով միջնորդություն է ներկայացվել այո Արդարադատության նախարարության կողմից, հենց այն խնդրով, որ Արդարադատության նախարարությունը իր առջև խնդիր ուներ դրած այդ գործի շրջանակներում, վարտի շրջանակներում պարզելու, թե արդյոք գործի ողջամիտ ժամկետում քննության խախտման մեջ իր մեղքի բաժինը ունեցել է նաև դատավորը, ու նախարարությունն եզրանգմանել եկել, որ այո, կա նաև դատավորի մեղքի բաժին, ու դատավորի գործողություններն են հանգեցրել նաև այդ գործի քննության ձգձգման, ու հենց այդ պատճառաբանությամբ միջնորդություն է ներկայացվել բարձրագույն դատական խորհուրդ դատավորի կողմից վարքագծի կանոնների խախտման համար։ Սա ինչու է կարևորում առհասարակ նման միջնորդության ներկայացումը ու առհասարակ նմանատիպ գործերի նկատմամբ ուշադրությունը, որովհետև վերջին ժամանակներում էլ մենք շատ ենք տեսնում շատ գործեր, որոնցով գործը քննվում վերջանում է, բայց օրինակ ինչ-ինչ անձինք քրեական պատասխանությունից ազատվում են գործի վաղեմության ժամկետներն անցելու, քրեական պատասխանության ենթարկելու վաղեմության ժամկետներն անցած լինելու հիմքով, ինչը կարծում եմ մեր պայմաններում խնդիր է, մեր օրերում, ու հասարակության լայն դժգոհության տեղիք է տալիս, սակայն այս կոնտեքստում դատավորները արդեն պետք է զգան, հասկանան, որ կան մեխանիզմներ, որի միջոցով նրանք անպայման պատասխանության կենթարկվեն, եթե օրենքի պահանջներին համահունչ չգործեն, տվյալ իրենց վարորդում քննվող գործերը քննելիս։ Շնորհակալություն, պարոն Սուջյան, պարոն Սաքունց համաձայն եք պարոն Սուջյանի հետ, եւ Աննա Դանիբեկյան անկախ էր ըստ ձեզ գործում այդ շրջանում եւ ընդհանրապես եւ նույն այդ շրջանում, երբ քննում էր Ռոբերտ Քոչարյանի գործը։ Ճիշտ ասած, նման պնդում կամ նման հարցին, որպեսզի կարողանանք պատասխանել, պետք է իհարկե ամբողջական տեղեկությունները շարժարիքների մասին, չգիտեմ, չէ, տպավորությունները, խնդիրը միայն կոնկրետ գործի մասին չի։ Ու շատ ճիշտ չի լինի, եթե մենք ինչ-որ մի հատ անհատական դեպք վերցնենք ու փորձենք դրա շուրջը գաղափարներ, հա, ձևակերպենք, որովհետև դա տեղին կլիներ այն դեպքում, երբ որ
մեր դատական համակարգի նկատմամբ հանրային վստահությունը լիներ այն աշճան, դատական եւ դատավորի անկախությունը երաշխավորված լիներ ոչ միայն ընդհացակարգերով, այլ փաստացի, հա, եւ այդ տեսակետից կարող էր նման դեպքը արտառոց համարվել։ Իսկ արդյոք դա արտառոց դեպք է, արդյոք դա միակ դեպքն է։ Ի վերջո մենք շատ լավ գիտենք, որ եւ դա ամենաբարձր մակարդակով է ընդունվել ողջամիջ ժամկետում գործերի քննության վերաբերյալ մտահոգությունը։ Սա համակարգային խնդիր է։ Ողջամիջ ժամկետում գործը չքննելու, այսինքն ավելի ճիշտ այդ իրավունքը, որ պետք է ողջամիջ ժամկետում քննվի, այդ իրավունքի խախտմանը հանգեցած պատճառները շատ կարող են լինել, հա, կարող են լինել տարբեր շարժարիտներ։ Մի շարժարիտ իհարկե կամ ոչ թե մի շարժարիտ, այլ մի պատճառը կարող լինել, ասենք, դատավորների գերբերնվածությունը, բայց միայն դա է արդյոք պատճառը, կարող է լինել կոռուպցիոն շահերը, կարող է լինել քաղաքական նպատակահարմարությունը, կարող է լինել ազգակցական կամ չգիտեմ այլ բնույթի կապերը կամ աշխատանքային եւ այլ։ Խնդիրը կամն է, որ նման վերլուծություն չի արվել, բայց նման վերլուծության համար պետք է արվեր վետինգ։ Այդ մեր ասածը բազմաչարչար ու մենք շարունակելու ենք պնդենք։ Պետք է դատական համակարգը մաքրել, որպեսզի Աննա Դանիբեկյանի նման փաստի հետ, հա, որպես հետազգոն գործ չունենայինք։ Սա մեկ։ Վեթինգը դա նշանակում է իրապես ապահովել, որպեսի այն ժամանակահատվածում, երբ որ դատական համակարգը ձևավորվել էր, շատ գիտենք, քաղաքական նկատառումներից ելնելով, կոռուպցիոն ինչ որ մեխանիզմներով եւ ինչպիսի վիճակում էր դատական համակարգ, այդ ամեն ինչից վերացնել, հա, զրուացնել եւ նոր արդեն իրապես ապահովել նաեւ երաշխիքները դատավորի եւ դատական իշխանության եւ իրավունքների պաշտպանության հիման վրա սկսել դատական համակարգը ուրեմն զարգացնել։ Ես ուղղակի հիշեցի ժամանակին արդարադատության առաջին նախարարներ, չէ՞, ապուսունսը, որ գտնում էր, որ դատավորների վեթինգի դեպքում իրավական անվտանգության խնդիր կառաջանա, այսինքն դատավորների թիվը կարող անվազել, ու այդ դեպքում մենք բան կունենանք, խնդիր կունենանք ողջամիտության։ Բայց որ վեթինգը չարվեց, ողջամիտ ժամկետում գործերի քննության խնդիրը չունեցանք, այսինքն այստեղ կար ընկալումը եւ գիտակցումը ու զարմանալի այնպիսի ոնց ասեմ, մարդկանց կողմից, որոնք իրենց մաշկի վրա են զգացել այդ դատական համակարգի ողջ ողբերգությունը եւ այդ ողբերգությունը մնաց անձեռմխելի։ Հատային հիմա հարցը հետեւյալն է, արդյոք միայն Աննա Դանիբեկյանն է։ Ես ես վստահեցնում եմ, որ ոչ։ Եվ էլի կան դատավորներ, որոնք ողջամիտ ժամկետում գործի քննության հետ կապված ունեն խնդիրներ, ինչու նրանց հարցերը չի բարձրացվում։ Այստեղ հարցը գալիս է նաև, կարող են ասել, որ կա առաջնահերթության, չէ՞։ Մենք այդ առաջնահերթության ցուցակին ծանոթ չենք։ Կարո՞ղ եք անուններ ասել, կամ կարո՞ղ եք անուններ տրամադրել ԲԴԽ-ի նախարարությանը։ Գիտեք, այդ բայց ինչի՞ պետք է ես անունները տամ, երբ որ բանը դատական, բոլոր դատական դատավորների կայացման հարցում օգնել պետությունը։ Ֆինանսիան դա բոլոր դատական գործերի վերաբերյալ ինֆորմացիան տիրապետում է դատական դեպարտամենտը, տիրապետում է բարձրագույն դատական խորհուրդը։ Խնդիրը հետևյալն է։ Պետք է ներկայացվի հանրությանը այդ պատկերը։ Ես հիմա հոդվածներ կան, հիմա ես որ նայեմ, ասենք թե ժամկետների, հա, որտեղ նշվում է, ասենք թե 7 տարի կամ 8 տարի արդեն դա գործ է քննվում, օրինակ, այս ողջամի ժամկետը հոմենակ չի վերաբերվում բանին, դատական քննությանը, չէ՞։ Կամ այդ նույն բանը վաղեմության ժամկետի հետ կապված Վանաձորի քաղաքապետի նկատմամբ դատական գործը, Սերժ Սարգսյանի նկատմամբ դատական գործը, Երանուսյանի նկատմամբ, այդ ո՞նց եղավ։ Այդ կոնկրետ այդ անունները դատավորների չկան։ Շնորհակալություն, պարոն Սաքունց, Տիկին Մելքոնյան, ձեր դիտարկումները։ Տիկին Դանիբեկյանի գործի վերաբերյալ։ Եվ ընդհանրապես անկախության դատավորների։ Տիկին Դանիբեկյանի գործի առնչությամբ շատ անհրաժեշտ է ուշադրություն դարձնել
թե ինչի հիման վրա Տիկին Դանիբեկյանի նկատմամբ կարգապահական վարույթ հարուցվեց եւ հստեղ հենց անկախության բոլոր խնդիրների համատեքստը հստակ երևում է։ Դա եկավ գործադիր իշխանության ղեկավարի կողմից դժգոհություն հայտնելու համատեքստում, որ այս կարևոր հնչեղ գործերի քննությունը դանդաղ է ընթանում, եթե չեմ սխալվում, արձակուրդային ռեժիմով, ինչ որ այսպիսի արտահայտություններ, որից հետո ասացնեն, որ գործադիրը ուշադրություն է դարձել այդ դեպքում։ Այո, որից հետո դատական դեպարտամենտի կողմից նախագահի բարձրագույն դատական խորհրդի նախագահի հանձնարարությամբ մշակվել էր այդ տեսանյութը, որտեղ հստակ եւ նման իրավունք չունենալով բարձրագույն դատական խորհրդի աշխատակազմը, դա բարձրագույն դատական խորհուրդն է, գնահատականներ էր տվել դատավորների կողմից վաղեմության ժամկետների կամ ողջամիտ ժամկետների խախտմանը եւ մեղավորությունը դատավորների գնահատել, որի հիման վրա արդեն նախարարությունը եւ նախարարը ներկայացրել էր միջնորդությունը։ Ինքնին այս հանգամանքը արդեն խնդրահարույց է դատավորի նկատմամբ կարգապահական վարույթի համատեքստում, որովհետև առնվազն հաշվի առնելով, որ այդ գնահատականները տվել էին բարձրագույն դատական խորհրդի աշխատակազմ դատական դեպարտամենտի ներկայացուցիչները, որոնք նման իրավասություն չունեին եւ փաստացիորեն օրինական հանգամանքներից եւ գործընթացից դուրս ինչ որ մի մարմին եւ բարձրագույն դատական խորհրդի աշխատակազմը, ամենակարևորը դա է, որ բարձրագույն դատական խորհուրդը արդեն իսկ ունի կանխակալ մոտեցում, որովհետեւ այդ ֆիլմը բարձրագույն դատական խորհուրդն է նաեւ հրապարակել, լավ, չի կարող առանձնացվել բարձրագույն դատական խորհրդը դատական դեպարտամենտից երբեւե, որտեղ դա նրա աշխատակազմն է։ Հիմա կանխակալ մոտեցում ունենալով այդ ֆիլմի շրջանակներում հնչող արդեն իսկ գնահատականներին դատավորի վարքագծի եւ մեղավորության առնչության բարձրագույն դատական խորհուրդը հետո քննում է դատավորի վարույթը։ Ես ա գնահատում եմ խնդրահարույց, առնվազն այն ժամանակ, երբ որ այդ ֆիլմը հրապարակվել էր, այդ ժամանակ բարձրագույն դատական խորհրդի անդամների եւ հատկապես նախագահի համատեքստում նրանց անաչառության եւ կանխակալ մոտեցում ունենալու շրջանակներում։ Ավելին, քանի որ հերարցակվել է ամբողջ, ես դրան կանրադառնամ, ամբողջ նիստը հերարցակվել է եւ հանրային արկա է հիմա կայլ է դիտարկել, ինձ համար որպես օբյեկտիվ դիտորդի այդպես էլ հստակ չեղավ, թե ողջամիտ ժամկետները դատավորը ինչ շրջանակներում էր խախտել, լավ այսպես ասած, քանի որ մի քանի հիմնական փաստարկներ կային, որ չի առանձնացվել կաշարքի գործը մարտի 1-ի գործից, հետևաբար կաշարքի գործով ունեցանք մենք առնվազն ողջամիտ ժամկետների խախտում եւ աղեմություն կիրառվեց, բայց դատավորը հստակ հարց տվեց, թե եթե ես առանձնացնեի, արդյոք գնահատել եք, թե ինչքան ժամանակ կտևեր, կամ մեկ այլ փաստարկեր, որ միջնորդություններ են ներկայացվել դատավորի կողմերի կողմից, որոնք կարող էին ինչ որ սանկցիաներ կիրառվեին, բայց թե ինչ սանկցիաներ թողնվում է դատավորի հայացողությանը, կամ ինչու էին հետաձգվում քննությունները, ինչու է որոշումը կայացվել այսպես կամ այնպես, բայց դատավորի կողմից բարձրացված շատ հարցերին այդպես թողնվում էր նաև դատավորի հայացողությանը։ Հստակ գնահատական, թե օրինակ անալոգիա տանելով Վահե Միսակյանի գործին, որտեղ հստակ եւ դա մեջբերվել էր արտադրության նախարարության կողմից, որտեղ գնահատական էր, թե ինչ ապացուցական բազա կա, ինչքան մինիմում կտևեր այդ քննությունը, այս դեպքում մենք չտեսանք արտադրության նախարարությունը ողջամիտորեն ինձ առնվազն դա չներկայացրեց։ Հիմա եթե մենք դատավորին ասում ենք, դու չես կիրառել սանկցիա, եւ դատավորն ասում է, որ միջնորդության դեպքում եւ ինձ սանկցիա պետք է ես օրինակ իրա, դա ողջամիտ հարց է անկեղծ ասած, որովհետեւ օրինակ այդ ժամանակ մինչև 22 թվականի փետրվարը, երբ որ քրեական դատարության օրենսգրքում փոփոխություն կատարվեց եւ իրավունքի չարաշահման դեպքում այդ իրավունքի սահմանափակումը նախատեսվեց, մինչև այդ դուգանքեր, նիստերի դահլիճից հեռացնել, ինչ ենք մենք կարծում, որ ամբաստանյալների փաստաբաններին կամ նրանց սահմանափակելու էր իրավունքը դուգանք նշանակելը, օրինակ, կամ հեռացնելը, հեռացնելու դեպքում էլ այլ հարցեր էին առաջանալու եւ այլն։ Դրանից հետո նույնիսկ այդ սահմանափակումը մենք հասարակությունով կարծիք ենք տվել, որ դա խնդրահարույց է իրավունքի տեսանկյունից առնվազն։ Հիմա ներողություն, չէ, ես ավարտեմ։ Անկախության տեսանկյունից նաեւ սա շատ կարեւոր է արձագանքել Տիկին Դանիբեկյանի
գործի համատեքստում ես կարծում եմ, որ Տիկին Դանիպեկյանը նաև հնարավորություն չունեցավ արձագանքելու, որովհետև իր դիրքորոշումը պետք է լսվեր։ Ես չգիտեմ, թե քանի րոպե էր ինքը ուշացել եւ այլն, բայց առնվազն բարձրագույն դատական խորհուրդը ստացել էր նրա միջնորդությունը դիրքորոշման լցման եւ վերսկսման համատեքստում։ Այս պայմաններում մենք ունեցանք մի իրավիճակ, որ մենք դատավորին չլսեցինք եւ նրա, այսպես ասած, պաշտպանական խոսքը բարձրագույն դատական խորհուրդը չլսեց եւ կիրառվեց ամենա ծանր կարգապահական միջոցը, դատավորի լիազորությունների դադարեցումը, եւ քանի որ դեռևս հրապարակային չէ որոշումը գնահատել, թե ինչպես է հիմնավորվել, առնվազն բարձրագույն դատական խորհրդի նախագահը նշել է, որ դա Հայաստանի Հանրապետության պատմության ամենակարևոր գործերից էր, նաեւ սուբյեկտով պայմանավորված, հանցագործության բնույթով պայմանավորված, բայց եթե սուբյեկտը, այո, եզակի դեպք է, նախագահ է դատվում եւ այլն, բայց վստահաբար բնույթը հանցագործության եզակի չէ եւ մենք ունենք արդեն գործեր, որոնք վաղեմության կամ համաներման կամ արդարացվեցին նաեւ։ Այս համատեքստում խնդրահարույց է նաեւ դա, եւ հաշվի առնելով, որ դեռևս չկա կանոնակարգ վերաքննության, այստեղ դատավորի այ արդար դատակնության իրավունքի համատեքստում մենք կարող ենք ունենալ լրջագույն խնդիր եւ ունենք։ Շնորհակալություն Տիգրան Մելքոնյան։ Պարոն Սուջան, կարճ դիտարկում քաղաքացիական ներկայացուցիչների քննադատություններին կամ դիտարկումներին, եւ ինչպես պարոն Սաքունցը ասաց, կան արդյոք նախարարության տեսադաշտում որոշակի դատավորներ, որոնք տարբեր գործերի դեպքում հնարավոր է վաղեմության ժամկետի անց սկսման նոր վտանգներ լինեն, եւ մարդիկ, թվարկես պարոն Սաքունցը, որոշ գործեր մարդիկ նորից նույն այդ հիմքով ազատվեն, չկանգնեն արդարադատության առաջ եւ պատրաստվում են նախարարությունը նման դատավորների ցանկ ներկայացնել, ունի աչքի տակ նման դատավորներ, որ առաջկայում կարող են ներկայացնել ԲԴԽ-ը։ Շնորհակալ եմ հարցի համար, փորձեմ անդրադառնալ նաեւ գործընկերների բոլոր բարձրացած հարցերին։ Ոչ շատ երկար, պարոն Սուջան։ Հա։ Կարճ եւ ավանդական։ Տեսեք, դատավորների ինչ որ ցանկ ունենալու կամ չունենալու հետ կապված գործի ողջամիտ ժամկետներում քննության սկզբունքի խախտումը վերջին ժամանակներում հենց ԲԴԽ-ի կայացրած որոշումներից կարող ենք տեսնել, որ մեկը չէ, երկուս չէ, դրանք իրականում համատարած բնույթ են կրում, բայց կարծում եմ ակնհայտ է նաև, որ մեկը չի եղել, երկուսը չի եղել այն որոշումների, որ դատավորների լիազորությունները դադարեցվել են հենց ողջամիտ ժամկետների խախտման համար։ Օրինակ, նույն դատավոր Արթուր Ստեփանյանի լիազորությունները դատավոր Աննա Դանիպեկյանի մոտավորապես նույն ժամանակահատվածում էր մի քանի օր, նույն խնդրով է դադարեցվել Արթուր Ստեփանյանի լիազորությունները, որ ողջամիտ ժամկետում մոտ միջնորդության շրջանակներ մենք ներկայացրել ենք 80-ից ավելի դատական գործեր ուշեր ուղարկել կողմերին։ Դարապես նախարարությունը դիտարկում է այդ դատական պրոցեսները, որ իսկապես այդ ողջամիտ ժամկետի խախտման իհարկե դիտարկում է, իհարկե դիտարկում է, մենք բոլոր գործերին շատ ուշադրություն ենք մեր լիազորությունների շրջանակներում։ Նու արդարադատության նախարարության լիազորությունը համապատակվում է կարգապահական բարույթ հարցելով եւ ԲԴԽ-ը ներկայացնելով միջնորդություն։ Ինչ վերաբերում է կոնկրետ գործերին, այդ կոնկրետ գործերը, որ թվարկում եք, այն բոլոր գործերը, որոնք տեսանյութում արկան եղել, դրանց վերաբերյալ ուսումնասիրություն իրականացվել է մեր կողմից, քանի որ նույն Աննա Դայմբեկյանի գործով վարութարուցելու առիթ եղել է ԶԼՄ-ի հրապարակումը, ու քանի որ մենք համապատակված ենք նաև կարգապահական վարութի գաղտնիության պահանջով օրենսդրական, սակայն կարող են վստահեցնել, որ բոլոր գործերով ուսումնասիրություն իրականացվել է, փաստացի միջնորդություն ներկայացվել է միայն դատավոր Աննա Դանիբեկյանի դեպքում, ինչից բխում է, որ հիմքեր դատավորին կարգապահական պատասխանության ենթարկելու միայն այդ դեպքում է արկա եղել։ Ինչ վերաբերում է կոնկրետ այդ տեսանյութի հարցն է բարձրացվում, իրականում տեսեք, օրինակ, եթե 2019 թվականին դատական դեպարտամենտը հաղորդում էր ներկայացնում արդարադատության նախարարությանը եւ արդարադատության նախարարությունը ներկայացված հաղորդման հիման վրա վարույթ էր հարուցում, դա, չգիտեմ, նույն ձեզ համար դա խնդրահարույց է այդ դեպքում, երբ որ դեպարտամենտի հաղորդման հիման վրա նախարարությունը վարույթ է հարուցում։ Այսինքն, այդ գործի կակազմը գործել է նաեւ մինչ Աննա Դանիպեկյանի գործով վարույթ հարուցելը, կիրառվել է, ու ես չեմ գտնում խնդրահարույցը, որովհետեւ դեպարտամենտը ինքը
ինքնուրույն պետական մարմին է ու օգտվում է այն լիազորությունից, որ հնարավորություն ունի նաև հաղորդում ներկայացնելու իրավասու մարմիններին կարգապահական վարորդ հարուցելու համար։ Հիմա այս դեպքում հաղորդում չի ներկայացվել, տեսանյութի միջոցով է տարածվել իրենց ուսումնասիրության արդյունքները, բայց ուսումնասիրության արդյունքով կրկնում եմ, կարող է նաև հաղորդում ներկայացնել։ Շնորհակալություն, պարոն Սուրջան։ Ես նաև մի մեջ ի դեպ նաև ասեմ, որ օրերս Սահմանադրական դատարանը մավսամբ բավարարել է Վճռաբեկ դատարանի դիմումը Քոչարյանին և մյուսների ներկայացրած մեղադրանքը վերավորակալելու մասով։ Ինչպես է գնահատում պարոն Սաքունց և Տիկին Մելքոնյան ՍԴ-ի այդ որոշումը։ Ճիշտ ասած, քննարկումը այդ այնքան կապ չունի, բայց ուղղակի մի դիտարկում էլի։ Տեսեք, մենք սկզբունքային դիրքորոշում ունենք և պետությունն էլ վերցրել է պարտավորություն, որ արտադրության նախարարի կողմից կարգապահական վարույթի հարուցման միջնորդությունը դատավորների նկատմամբ ժամանակի ընթացքում պետք է դադարեցվի։ Չէ, ու միայն հիմա ունենք իրավիճակ հենց այս հաղորդման, որ էլի արտադրության նախարարությունից է հրավիրված անձը։ Այն դեպքում, երբ որ միտումը ենթադրում է, որ պետք է բարձրագույն դատական խորհուրդի, այո, ես ասեմ, արիթոգագործեմ եւ ասեմ, որ բարձրագույն դատական խորհուրդը պարզապես հրաժարվեց, ասած, որ մենք այդ քննարկմանը ներկայացուցիչ չենք։ Սա չէ, մենք արձանագրենք, ինչու՞ համար, որովհետեւ ուղարկելու պետության պարտավորությունը, հանձնառությունը ամրագրված է միջազգային հանձնառությամբ, որ ժամանակի ընթացքում պետք է այդ կարգապահական վարույթների առումով արտադրության նախարարության դերը նվազեցվի կամ վերացվի, այլ ճիշտ։ Հիմա դա պետք է դրսևորվի նաև վարքագծով, որպեսզին պետք է լինի, որ այստեղ պետք է լինի կամ ԲԴԽ կամ դատական դեպարտամենտ։ Հիմա հաջորդը հարցը իրապես դատական դեպարտամենտը, որպես բարձրագույն դատական խորհրդի ուրեմն աշխատակազմ ստեյության, առանց դրա ԲԴԽ-ն չի կարող։ Ինքը ինչ գործառույթներ ունի այս գործերով կամ այդ դատական, ոչ թե բանը դատական գործի բովանդակության մեջ մտնելու, այլ ընդհանցակարգերի, հա, պահպանության, հետևել, մոնիտորինգի հետ կապված, հա, որոնց հիման վրա մենք ունենանք վստահելի պատկեր, որ իրապես ինքը ինչ սկզբունքների հիման վրա է առաջնահերթության կամ որոշակի իրավունքների, հա, պաշտպանության տեսակետ, որտեղ ընդհանցակարգային նորմերի պահպանությունը ուղղակի ազդեցություն ունի իրավունքի պաշտպանության վրա, արտադատականության իրավունքի։ Մենք այս պատկերացումը, այս հարցերի պատ պետք է արտադատության նախարարությունը չտա, պետք է դատական դեպարտամենտը, հա, այստեղ երբ որ դու տեսանք ես հրապարակում, լավ ես անում, բայց բարի եղի նաև բացի տեսանք հրապարակումից նաև ներկայ եղի եւ այդ հարցերն այստեղ պարզաբանում դու։ Բայց մի հատ արտարոց բան ասեմ, արտարոց չասեմ, էլի հիշացնեմ։ Հիշում եք, բարձրագույն դատական խորհրդի նախագահ պաշտոնակատար կարծեմ, չէ՞, պարոն Ջահանգիրյանի եւ Ռուբեն Վարդազարյանի հայտնի ուրեմն ձայնագրությունը, որը հրապարակվեց։ Ինչ ունեցանք այդ ձայնագրության հետ կապված։ Պարոն Ջահանգիրյանը հրաժարական տվեց։ Այստեղ հաջամ պարոն Ջահանգիրյանը հրաժարական տվեց, ուրիշ տեղի է ունեցել արտադատական արդարադատություն, պաշտոնական լիազորությունների գերազանցում, մարդուն դրդել, որպեսզի հրաժարական տա, հասկանում եք, մեր ինստրումենտների մասին է խոսքը, գործիքների մասին է խոսքը։ Գիտեք, նպատակը ինչքան էլ ուզում է արդարացի լինի, ինչքան էլ ուզում է ընդունել լինի, չի կարող արդարացնի միջոցները։ Մենք դա դժվարացնենք անընդհատ երկար տարիներ, հա, ով է դրդել, մի րոպե, ասել այլ Ջանգերյանն ասել այլ իրաբանով, քննության առարկա դառա, այսինքն այդ միջոցներն են որոշում վստահությունը, վարքագիծն է որոշում վստահությունը, այդ նպատակների արդարացության հիմնավորումն են, հա, այդ միջոցները։ Հիմա որ հասկանում եք, ինչ բարձրագույն դատական խորհրդի որպես կառույցի հեղինակությունը նման գործողություններով եւ մնալով անպատասխանատու, անպատիժ, հա, արդյոք կարող է բարձրանալ, իհարկե ոչ, ես պատահական չեմ հիշեցնում, հա, որտեղ եթե դու թույլ ես տալիս, որ անպատասխանատու մնա ու միշտ բուժվեց այդ մարդը, հետ արկիրա թե չէ, էլի, որտեղ դա էլ է կարևոր հարց է, վերջնաշուր դա հասկանում ենք, չէ, որ ողջ ժամանակին դա պատրվակ էր պատասխանատուությունից խուսափելու, որտեղ աղմուկը բավական բան, բայց դա է այդ տարբերակը։ Սա մի տարբերակ։ Արտուր Ստեփանյանն այո, դատական ակտը ուշ է ներկայացվել, բայց գիտեք, դատական ակտերի հարցը հետևյալն է, թվարկվեց 85, չէ՞, կարծեմ ասեցի, 80-ից ավել,
10-ից ավելի մեկն էլ որ եղնի կամ երկուսը, որն այդ սահմանը, որ ասենք թե իսկ թվից հետո նոր կարելի է կարգապահական վարույթ հարուցել։ Հասկանում եք, խնդիրը սա մեջ է, կա այդ մոնիտորինգը ի սկզբանե, որ թեկուզ մեկ դեպք, մեկ ուշացում, որ կապ չուն, ստատիստիկայով չենք էլի մենք ղեկավարվելու, որ ասենք թե գիտեք 80-ից ավել, երբ որ դատական վճռի, հա, կամ դատական ակտը չի ներկայացնում, ու սկսելու են կարգապահական վարույթը։ Մեկ դեպքում էլ պետք է, խնդրում եմ, պարոն Սուրճյան, այսինքն եթե մեկ դեպքում էլ, որտեղ էստեղ հարց ունեմ ես արդեն, կներեք ողջ անաչար դիտորդին, ոտ կա 10-րդ դատական ակտի դեպքում ինչի չներկայացվեց, 20-րդ ակտի դեպքում ինչի չներկայացվեց, որտեղ հարցերը ավելի շատ են, քան թե պատասխանները, սրա մասին է խոսքը։ Թույլ տանք պարոն Սուրճյան պատասխանի։ Ես ուղղակի այդ պահը հստակ ուզում եմ ընդգծել, որ մենք ինչ-որ մոնիթորինգ չենք իրականացնում, որի շրջանակում ենք որոշում։ Ահա ինչ չպետք է պատասխանի, պետք է ԲԴԽ-ն պատասխանի։ ԲԴԽ-ն հրաժարվեց, ԲԴԽ-ն հավաքածության նախարարը կարա մոնիթորինգ անի դատական պրոցեսների վրա։ Մենք, քանի որ պարոն Սուրճյանը պետական միակ գերատեսչությունների միակ ներկայացուցիչ է, ինքը ԲԴԽ-ի տեղը պետք է դատական դեպարտամենտի տեղը ստիպված է ինչ-որ արմով, որքանով որ իրանք ներկայացնում են լիազորությունների շրջանակներում արձագանք եմ ձեր հարցին, տեսեք, մենք ունեցել ենք կարգապահական վարույթներ, որոնք հարուցվել են ու ԲԴԽ-ն ներկայացվել նույն մեկ դատական ակտի ուշացման համար։ Այստեղ ոչ թե կարևորում ենք մենք միայն դատական ակտերի քանակը, այլ ուշացման տևողությունը ու բացի այդ էլ այն օբյեկտիվ հանգամանքները, որոնք կարող էին ազդել այդ դատական ակտը ուշացնելու համար կամ ինչ պատճառով է գործը ձգձգվել գործիքությունը։ Մենք 80-ից ո՞րն է այդ սահմանը։ Չէ, 80-ը, դե 80-ը ակնհայտ այն թիվն է, որի դեպքում պետք է միջնորդություն ներկայացվի։ Դե տեսեք, դուք ինձ թիվ եք ասում, թե քանի դատական ակտ, կարող են 20 դատական ակտ, բայց ուշացված լինի ընդամենը 1 շաբաթ, այդ դեպքում ես վստահ եմ, որ միջնորդություն չի ներկայացվի բարձրագույն դատական խորհուրդ կամ կարգապահական վարույթ չի հարուցվի։ Նկատողություն գոնե պետք է տրվի։ Չէ, տեսեք, այսօրվա ծանրաբեռնվածության մակարդակն էլ մենք հաշվի ենք առնում դատաների մեջ, ունենք այն մակարդակը, որ իդեալական է ամեն ինչ ու մեկ շաբաթ ուշացման համար կարող ենք դատավորին տույժի ենթարկել կարգապահական։ Դրա համար պետք է ամեն գործի շրջանակներ ինդիվիդուալ մոտեցում ցուցաբերենք, բայց վստահեցնում եմ ու դա էլ հրապարակային տվյալն է, մենք գործեր ենք ունեցել մեկ դատական ակտի ուշացման համար, մի քանի նման գործեր ենք ունեցել, որ ներկայացրել ենք։ Այս հարցի հետ կապված երևի թե այսքանը, ու եթե թույլ կտաք Աննա Դանդեկյանի գործի քննության հետ կապված մի երկու հարցի էլ անդրադառնամ, խոսում եմ Դանդեկյանի վերջում փակենք, թե Աննա Դանդեկյանը վերջում չկարողացավ իր դիրքորոշումը ներկայացնել, ուշացել, հենց մենք իրականում մենք նրա դեմ ենք պայքարում, որպեսզի դատական նիստերի անիմաստ ձգձգումներ չլինեն ու գործերը ողջամի ժամկետներում քննվեն, բայց այն դեպքում, երբ որ կողմը առանց զգուշացնելու դատանին ինչ-որ մի եղանակով դատական նիստին չի ներկայանում, դա չգիտեմ ինչի ընդունելի է համարվում։ Դատական նիստին չներկայանալը համարվում, այո, նաև 5 րոպե ուշացումով ներկայանալը, ու այդ դեպքում պնդել, որ զրկվել է դատավորը իր դիրքորոշումը ներկայացնելու հնարավորությունից, ես դա առհասարակ ընդունելի չեմ համարում։ Ինչ վերաբերում է սանկցիաներին, այո, դատական օրենսգիրքը նախատեսել է սանկցիաների տեսակներ՝ տուգանք, նկատողություն, նիստերի դահլիճից հեռացում, բայց եթե մենք պետք է մեր գնահատմամբ մենք ընդհանրապես չպետք է կոնկրետացնենք, թե ինչ սանկցիա պետք է կիրառի, դա թողում ենք դատանի հայեցողությանը, բայց այն խնդիրը, որ ոչ մի սանկցիա չի կիրառվել դատային կողմից, դա ինքնին մեր համար խնդրահարույց է, այսինքն ես այստեղ նույնպես խնդիր չեմ տեսնում, որ մենք չենք կոնկրետացնում, թե ինչ սանկցիա պետք է կիրառել, ու ժամկետները, թե ինչքանով կփոխվեր, եթե գործից մաս առանձնացներ։ Ես կարծում եմ այս մասով ինքնին հաշվարկ ուսումնասիրություն ներկայացնելն էլ գրեթե անհնարին է, եթե չասեմ անհնարին, որովհետև մենք չենք կարող նշել, թե գործը, որ առանձնացներ, քանի միջնորդություն կներկայացվեր, քանի շաբաթում կքննվեր գործ ու հստակ ժամկետ ներկայացնենք, բայց խնդիրը մեր առջև դրված է եղել այն, արդյոք դատավորի մեղք հարկա եղել, արդյոք դատավորը իրենից կախված ամեն ինչ ձեռնարկել է, որպեսզի ողջամիտ ժամկետում քննությունը ապահովի, կներեք, թող առանձնացներ գործը, թող հետո երկար քննվեր, այդ դեպքում մենք չենք կարողանա միջնորդություն ներկայացնել, կասել, հա, ես առանձնացրել եմ ու երկար է քննվել։ Այստեղ խնդիրը դատավորի բարեխիղճ վերաբերմունքն է գործին, որը մեր գնահատմամբ առկա չի եղել, դատավորը բարեխիղճ չի գործել։
Տիկին Մելքոնյան, եթե առարկություններ կամ դիտարկումներ ունեք, խնդրում եմ միաժամանակ պատասխանեք նաև այն հարցին, որ անգամ տարեվերջին Նիկոլ Փաշինյանը, վարչապետ Նիկոլ Փաշինյանը ինքն էլ արձանագրեց, որ ոչ միայն հասարակության, այլ նաև իր ակնկալիքներն էլ չարդարացան արդար դատաիրավական համակարգ ունենալու առումով, եւ պատասխանեք նաև հետո դիտարկումներից հետո, թե ինչու։ Բարի։ Նախ ձեր նախորդ հարցը, պարոն Սուջանի, ձևակերպումը այնպիսին էր, որ դահարային ընկալման իրականում նաև արտացոլումն է, որ ունեք այդպիսի դատավորներ աչքի տակ։ Եվ դա իրականում ճիշտ ընկալում է, որովհետև մեզ համար եւ հանրության համար հստակ չի լինում եւ հիմնավոր չի լինում, թե ինչու են կարգապահական վարույթները հարուցվում կոնկրետ դատավորների նկատմամբ, այլ դրա համար էր, որ մեզ պետք էր վեցին իրականացնել, որտեղ բոլոր դատավորները հավասար պայմաններով կգնահատվեին, այլ ոչ կոնկրետ դատավորներ, ինչ-ինչ հանգամանքներով պայմանավորված, որոնք կարող են օբյեկտիվ են, որոնք կարող են սուբյեկտիվ են, եւ հաշվի առնելով, որ մենք չունենք նաև կարգապահական վարույթներ հարուցելու փուլի հրապարակայնություն, որը մենք բազմաթիվ երկար ժամանակ ճատագովում ենք, որպեսզի ավելի օբյեկտիվ եւ ազդար լինի այդ փուլը նաեւ, որպեսզի մենք տեսնենք, թե նույն նախարարությունը ինչ դիմումներ է ստանում, որ դիմումներին են ընթացք տալիս, որ դիմումներն են գալիս հասնում բարձրագույն դատական խորհուրդ։ Առնվազն մենք միջնորդում էինք եւ ջատագովում էինք, որ առանց դատավորների տվյալների, բայց փաստական հանգամանքները առնվազն պետք է լինեն, որպեսզի այ երկակի ստանդարտներ չլինեն։ Հիմա երբ դուք այդ հարցը տալիս եք, այո, այդ ընկալումը կարող է լինել եւ օբյեկտիվ, որ ինչ-ինչ դատավորներ, որովհետեւ ներողություն, բայց ողջամիտ ժամկետների հարցը համակարգային հարց է։ Բոլոր դատավորները ունեն ուշացումներ, բոլոր։ Մի գործով, երկու գործով, 80 գործով։ Եվ այդ համակարգային կարող են ասել, պատճառաբանել, որ ծանրաբեռնված համակարգային ծանրաբեռնվածության դեմ ընդվորում իրականացվում են բարեփոխումներ, հատկապես քաղաքացիական դատավորների բեռնաթափում, լավ, այսպես ասած, եւ դա հաշվի չառնել եւ 1-2 դատավորի պատասխանատվության ենթարկելով, արդյոք մենք համակարգը բուժում ենք եւ որպիսի դա դաս լինի մյուս դատավորներին, որ գործերը չուշացնեն այսքան։ Ինչ ենք մենք ապահովում դատավորների համար նաեւ, լավ, որտեղ հիմա դիցուկ Արտուր Ստեփանյանին լիազորությունները դադարեցնելով վարույթում քանի գործ կար պարոն Ստեփանյանի, այդ բոլոր գործերը բաշխվելու են, մյուս դատավորների ծանրաբեռնվածությունն ավելանալու, արդյոք ավելի նվազ կարգապահական պատասխանատվությունը չէր լուծելու այդ հարցը, սա իհարկե հարց ոչ պարոն Սուջյանին, այլ բարձրագույն դատական խորհրդին, նկատողություն, խիստ նկատողություն, այլ ոչ այդ, որովհետև այո, 85 գործը կարող է շատ է, բայց 85 գործի տարբեր հանգամանքներ կարող են, ամեն մեկի ուշացումը կարող է նաև ինչ-որ հարցերով օբյեկտիվ լինել, չեմ կարող ասել, բայց երբ որ մենք այդպես դիցուկ մի դատավորի, կոնկրետ 2-3 թեկուզ դատավորի, բավականին շատ հարցեր են առաջանում։ Եվ այստեղ նաև մենք վերադառնում ենք մի հարցի, թե իսկ երբ որ բարձրագույն դատական խորհուրդն է ողջամիտ ժամկետները խախտում, ինչ է լինելու այդ դեպքում։ 2022 թվականին մենք ունեցանք բարձրագույն դատական խորհրդի կողմից նիստերի ենքան ձգձգում, ոչ օբյեկտիվ հիմքերով, միջնորդությունները բավարարելով, այսինքն բարձրագույն դատական խորհրդին կարելի է երկակի չափանիշներով կարգապահական պատասխանատվության ընդ որում լիազորություններ դադարեցնելու ռիսկի ենթակա դատավորի պատասխանատվության չենթարկել, բայց դատավորի, որը ծանրագույն գործն է վարում, այո, հնարավոր է Հայաստանի Հանրապետության պատմության ամենակարևոր գործը 132 նիստ ծանր այդքան ուշադրության կենտրոնում, լավ, թիրախավորված, մենք այս դեպքում դատավորին կարգապահական պատասխանատվության ենք ենթարկում առանց այո լսելու իրավունքի խախտումով, դա խախտում է եւ ես ընդդում եմ դա, որովհետեւ հատկապես երբ որ հետո միջնորդությունը քննարկվել է եւ չի բավարարվել, այսա ավելի կարևոր հարց է, քան երբ որ 5 րոպե ուշացել է թե ինչ։ Եվ մենք բարձրագույն դատական խորհուրդը չի պատասխանատվության չի ենթարկվում, բայց դատավորները պետք է ենթարկվեն, սա է որ երկակի ստանդարտների մասին է խոսում։ Եվ երբ որ մենք ունենք նահատական ընդհանուր դատավորների կողմից, բոլորի կողմից խախտումների, ողջամիտ ժամկետներ եւ հատային, չգիտեմ, անցյալ տարի մի դատավորի լիազորություններ դադարեցվեցին 4 գործով ուշացնելու, այս տարի այս դատավորի դրանով լուծում ԲԴԽ-ի առումով, բարձրագույն դատական խորհրդի առումով, ով է այն մարմինը,
պատասխանատվության ենթարկելու կամ ոչ ենթարկելու, այլ ԲԴԽ-ին ինչ որ կարգապահական վարույթի նման ինչ որ մի զգուշացում տալու։ Ամբողջ խնդիրը հետևյալում է, արդյոք հատային կարգապահական վարույթներով մենք լուծելու ենք դատավորների եւ դատական համակարգի համակարգային խնդիրները։ Ես հասկացա, դուք արդյոք եթե որ մենք դատավորների վեթինգի հարցը, չէ, միայն վեթինգի հարցը չի սա, արդյոք միայն 2-3 դատավորներին լիազորություն է դադարեցնելով, մենք մյուսներից անաբեռնվածության հարցն ենք լուծում, մենք մյուսների պրոֆեսիոնալիզմի հարցն ենք լուծում։ Ինչու՞ եմ լուծում, ասեք։ Լրջագույն դատաիրավական համակարգային բարեփոխումներ։ Այո, ծանրաբեռնվածության նվազեցում, կոնկրետ վեթինգի դեպքում իշխանություններն ասում են, մենք վիրահատական միջամտության չեն գնալու, մենք գնալու ենք էվոլյուցիան ճանապարհով։ Մենք պետք է, երբ որ ախր ճանապարհը ի սկզբանե որ մենք խոսում ենք վեթինգի մասին, դա միակ այն չէ, որ ասենք թե նայեցինք, ով որ քաղաքական գործերով, չգիտեմ, խոշտանգումների գործերով, մարդու իրավունքների կոպիտ խախտումները, որը եվրոպական դատա, դա ընդհանրում է համալիր process։ Դրանց մենք 6 տարի եթե առաջ սկսենք վեթինգը, մենք ճանապարհին հարտեզ ունեինք։ Մենք, այո, զուգահեռ նաև դատավորների, որտեղ ընդհանրենք 250 դատավորից, օրինակ վեթինգի արդյունքում, օրինակ իմ առիմ ասում 100-ը հեռացվեցին համակարգ, եւ ոչ միայն դա, որտեղ բարեվարության կա, կոռուպցիոն կապեր կա, քրեական աշխարհ, այդ լիքը գործիքա կազմա, օրենքի ուժով, օրենքով է դարում։ Դու ունես արդեն խնդիրը եւ այդ խնդիրի լուսման պետքա ունենայի ծրագիր։ Մենք հիմա արդեն կունենայինք պատրաստված այն դատավորների քանակը, որոնք կարող էին դատական համակարգ ներգրավեն, հա, 6 տարվա ընթացքում, ասենք թե դատական բան արտադրության ակադեմիայի վերջնաշուկ կարելի էր պատրաստել եւ լրացնել։ Ու բայց խնդիրը կանենա, որ դու հատային ես մտնում։ Օրինակ եմ անձը, որը հավակնում է իրավաբանական կրթություն ունեցող անձը, հավակնում է դատավոր դառնա, իր մոտ հարցացակում կարող է ինքն էլ ինչ որ հատային մոտեցման թիրախ դառնա, իսկ ասենք թե աչքի առաջ, որտեղ իրանք շատ լավ գիտեն, չէ՞, դատական համակարգում անձապես են նաև ճանաչում, օրինակ եմ այս դատավորը զինվորական գործերով կներեք եւ ոչ թե համակարգային լուծումներով պաշտպանված լինի, հա, ամբողջ խնդիրը թե հատային մոտեցումները դատական դատավորի մասնագիտության դատական համակարգի նկատմամբ վստահությունը չեն բարձրացնում, ինչու՞ համար, որովհետև այդ հատային մոտեցման պարագայում անհատներ են մնում, որոնք նկատմամբ այդ նույն մեխանիզմը չի կիրառվում, եւ իմ մոտ այդ ընտրողական մոտեցումը, ոչ համակարգային մոտեցումը անառողջ վերաբերմունք է ձևավորում, եւ իմ մոտ չի առաջացում շարժարի, թե որ գիտեք, այ իրապես էստեղ շատ հստակ է խաղի կանոնները, երբ որ ընտրեցի այդ մասնագիտությունը, գնացի այդ աշխատանքին, որը շատ պատասխանատու աշխատանք է, ես պետքա իմ անձնական կապերից եւ այլ եւ այլ շատ հարցերի համապատասխանեմ, եւ դա լինի այնպիսի ստանդարտ, որի պաշտպանությունը իրական է, շահունակական է, հա, իսկ երբ որ իմ մոտ կա, որ իսկապես որոշակի այդ ստանդարտները, որոնք գոյություն ունեն, բայց այդ ստանդարտներին չհամապատասխանող մի մասը կա, կամ թեկուզ մի քոքի էլ կա, կամ որ նաև չեն բանը համապատասխան, չեն համապատասխանում, հերացում են, այստեղ մոտ հարցեր ասակում, հասկանու՞մ եք, սրա համար, այսինքն վերջո դուք ասում եք լուսումը որն է, ասեցինք հազար անգամ էլ կրկնելու ենք, համալիր վեթինգ զուգահեռաբեր կադրային բան, հարց օրինակի համար կոռուպցիոն, նոր հակակոռուպցիոն դատարանում Տիկին Մելքումյանը կասի, այդ ոնց հա որ դատավորները չեն ուզում գնան աշխատ, ինչի՞, բարձր աշխատավարձով, դեն ինչքան դատավորի թափուր տեղ կա, օրինակ իմ առ, չի, չգիտեմ թափուր տեղերի քանակը, 15 հիմա կարծեմ դատավոր, քանի դատա եւ ովքեր են այդ դատավորները, որոնք ընտրվում են այդ հակակոռուպցիոն դատան, սա էլ է հարց, չէ՞, բարեվարկության արդյունք, մենք որտեղ այդ հարցը բացասեն կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի եզակացությունների հետ կապված, որոնց եզակացությունների հետ կապված մենք ունենք հարցեր, ասենք թե ոչ թե եզակացությունների, այլ բացասական եզակացության պարագայում, ասենք թե անձին պաշտոնի նշանակելու հետ կապված հարցը։ Նիկոլ Փաշինյանը դեկտեմբերին բյուջետային քննարկումների ժամանակ հայտարարեց, որ ակնկալիքները դատական համակարգի, դատաիրավական համակարգի արդարացի լինելու չի արդարացվել, այսինքն ենթադրվում է, որ այս ընթացքում Փաշինյանի հայտարարության թե ինքը եւ թե ընդհանրապես կառավարության այլ անդամները քայլեր կձեռնարկեին այդ ուղղությամբ, դուք ինչ որ քայլեր նկատել եք այդ ընթացքում։ Նախ առաջերտին եկեք արձանագրենք, ճիշտ նույնիսկ վերհիշեցրիք, վարշապետի մակարդակով
այդ հարցի անդրադառնալը դա խոստովանություն է, որ 2018-19 թվականներին այն ինչ որ իրան ներկայացնում էին, բարեվարկություն եւ այլն, հա, դրանք հիմնավոր չեն եղել, այդ ձախողվել են, հա, պարզ ասեմ, այսինքն այն մոտեցումը, որ քաղաքասարակություն էր առաջարկում ճանապարհային քարտեզը դատական համակարգի առաջացման, դրա չընդունելու հետևանքով օբյեկտիվորեն ինքը ասում է 23 թվականի դեպքում, որ չի արդարացվել, բա որ չի արդարացվել այդ չարդարացման համար պատասխանատուները ովքեր են, ովքեր են, քաղաքական մեծամասնությունը պատասխանատու է, արդարադրության նախարարների շարքերը, որ կան, պատասխանատու են, վեթինգը չի իրականացնում, որի մասին հենց ինքը նաև 18 թվականի օգոստոսին, չէ՞ կարծեմ, հա, 19-ին դա, որ խոսվում էր, ով է դրա պատասխանատուն, այսինքն գիտեք ոնց է, մի բան ընդունես, այն ինչ որ ակնհայտ է, մի բան խորանաս եւ ի վերջո պատճառների մեջ բանանց, եւ մյուս հարցը, արդյոք այն մոտեցումները հիմա որ կան, հիմա որ հիշացնեմ, պետք ասեք անդադ այդ մի ոչիլի պատմությունն եք հիշացնում, հա, բանով, եւ ոնց կարա տիկին ուքնյալ ու ասավ ուշացնում են, դու ամենա տիպիկ օրինակը մնացական մարտիրոսյան նկատմամբ կարգապահական վարույթը ժամկետում չանելու համար ֆորմալ ձևական, հասկանում եք ոնց է, քանի որ այսքան ժամկետում 3 ամիս էր կասեմ պետք է դիտար քննել, քվորում չկարես, չկարեն, չկար դաթարեսվես կներեք, այդ ֆորմալ մոտեցումը անձի, հա, որ կամ եվրոպական դատարանում էլի հիշատակեմ զինվորական գործերով, երբ որ Հայաստանը ճանաչվել է մեղավոր, այդ բոլոր դատավորների ցանկը կա, չէ՞, անպայման է քաղաքասարակությունը այդպես դիմումներ ներկայացնի, լավի կներեք, մենք հասկանում ենք, մենք էլ ունենք այդ դիմումներ ներկայացնել եւ այլն, բայց այդ ցանկը կա գոնե, պարոն Սուջան, խնդրեմ վարչապետի այդ խոստովանությունից հետո ինչ քայլեր է ձեռնարկել նախարարությունը եւ արդյոք չեք ընդունում, որ վեթինգ չիրականացնելով եւ իրականացնելով միայն փափուկ բարեվարկություն այդ ստուգելու գործիկը դատական համակարգում համակարգային բարեփոխումների հնարավոր չէ հասնել։ Գոնե այս տեսակ դատական համակարգում համակարգային բարեփոխումների կապված ես չեմ կարծում, որ վեթինգը դա միակ ճանապարհն է եղել եւ միայն վեթինգի միջոցով է հնարավոր, գործընկերներն էլ իրենց խոսքում նշում են, որ այլ գործիքակազմ նույնպես պետք է կիրառվի, ու եթե վեթինգը դնում ենք մի կողմ, դատա իրավական բարեփոխումներ իրականացնելու համար բազում քայլեր են ձեռնարկվել, ու չգիտեմ, եթե առաջարկներ կան նաև այլ քայլեր ձեռնարկելու համար, իհարկե մենք բաց ենք, կարող ենք քննարկել նաև այդ առաջարկները, բայց այն քայլերը, որ մեր կողմից իրականացվել են դատա իրավական համակարգի բարեփոխումների շրջանակներում, կարծում եմ ակնհայտ են, նույն էլեկտրոնային արդարադատության ներդրումն է, դատավորների աշխատավարձի բարձրացումն է, դատավորների նշանակման նոր կարգի ստեղծումը, հա, այսպես ասած, վեճերի լուծման այլ ընտրանքային մեխանիզմների ներկայացումը, բեռնաթափման ուղված դատարանների մի շարք օրենսդրական բարեփոխումներ են իրականացվել, նույն քաղաքացիական դատաների բեռնաթափման վերաբերյալ, այժմ վարչական դատաների բեռնաթափման ուղղությամբ քայլեր են ձեռնարկվում, այսինքն վերցնել ու ասել, որ միայն վեթինգով դատա իրավական բարեփոխումների հարցը կլուծվեր կամ մենք կունենայինք անկախ անչար դատական համակարգ, ես այդպես չեմ կարծում, հիմա այն ուղղությամբ է վնասվել, որ վեթինգի իրականացվել, նույն տեսակ շատ դանդաղ է այդ բարեփոխումը, նույն տեսակ քաղաքապահական վարորդների հետ կապված հարց է բարձրացվում, թե ընտրովի են լինում, հատ-հատ են լինում այդ դատաները, ես իհարկե վստահեցնում եմ ձեզ, որ ոչ մի ընտրովի մոտեցում չկա, ու դրա ապացույցը ես միշտ այդ հանգամանքի մասին խոսում եմ, այդ փաստին նույնանման գործերի արկայությունն է, չի կարող ներկայացվել արդարադատության նախարարության կողմից մի գործ, որով նույնանման մի գործի դեպքում նախարարությունը վարորդ չի հարուցել, մեկ այլ դեպքում վարորդ է հարուցել, այսինքն եթե առիթը եղել է հաղորդում ներկայացված է եղել մեզ կամ մեկ այլ առիթ է եղել քաղաքապահական վարորդ հարուցելու, եթե հիմքերը արկա եղել, բոլոր դեպքերում վարորդ է հարուցվել, իսկ այն, որ մենք չենք կարող բոլոր դատավորներին մեր նախաձեռնությամբ ուսումնասիրություն իրականացնել, վարորդ հարուցել, դա օրենսդրական կարգավորումներն են այդպիսին, ու կարծում եմ դա նաև արդար է, ու նաև իշխանությունների բաժանման հավասարակշռման տեսանկյունից է շատ կարևոր, բայց խնդիրը ինչու՞ն է, եթե մենք վեթինգ իրականացնելու դեպքում էլ արդյոք մեր քաղաքապահական վարույթների կառուցակարգը պետք է գործեր, թե չպետք է գործեր,
Ու եթե գործերելի այդ խնդիրը բարձացվելու էր, որ ինչ-որ ընդրովի մոտեցում է իրականացում կամ չի իրականացում, թե մի գուցե մենք առհասարակ պետք է դիտարկենք, որը չգիտեմ, քննարկման առարկա կարող է հետագայում դառնալ, առհասարակ պետք է դատավորին կարգապահական պատասխանության ենթարկելու կառուցակարգից հրաժարվենք, որ ոչ մի դեպքում չբարձացվի ընդրովիության, հնարավոր ընդրովիության հարցը, հա? Նու այս համատեքստում նույն եվրոպական դատարանի ակտերի հիման վրա ուսումնասիրությունների հարցներ բարձրացվում, այդ հարցը լուծելու համար մենք եղրամսյա պարբերականությամբ հաշվետվություններ ենք ներկայացնում արդարադատության նախարարին ուսումնասիրությունների ու դրա արդյունքների վերաբերյալ, ու հստակ արդեն ժամանակագրական հաջորդականություն ունենք, թե որ գործից հետո, որ տարեթվի գործից հետո, որ գործերի ուսումնասիրությունը իրականացվում, վստահեցնում եմ, որ բոլոր գործերը ուսումնասիրության առարկա են դառնում ու եվրոպական դատանի խախտում արձանագրող գործ չի լինում, որը ուսումնասիրության առարկա չի դառնում, եթե հիմքեր լինում են, միջնորդությունը ներկայացվում, այսինքն այստեղ էլ շատ տեսանելի է հստակ, որ որևէ տարբերակված մոտեցում չկա։ Այսինքն ինքը չանչապահասի գործով, որ եվրոպական դատարանն է որոշում կայացրել, որ անձնական տվյալները դատալիքսով էին հրապարակի այդ գործով, հա, դեսեք ես չեմ կարող կոնկրետ դեր ուժի մեջ չի, օքեյ, ուժի մեջ մտնի հիմա այդ գործով դատավորները ցուցակի մեջ ընդգրկվելու են, չէ՞, եվրոպական դատարանում, որ գործը հասել է։ Դեսեք ներկայումս ես ամենավերջի բանն եմ, եկա ասում ասեմ, թե ներկայումս մենք մեր ուսումնասիրությունը այն տրամաբանությամբ է իրականացվում, որ նախկինում կայացված ակտեր 2022 թվականի այդ օրենքի ուժի մեջ մտավ, դեպի հետ հաջորդականությամբ են գնում։ Այս պահին մինչև 2016 թվականը արդեն բոլոր դատական գործերը ուսումնասիրության առարկա դարձել են։ Նու ինչպես նաև 2008-ից 2010 թվականներին են ուսումնասիրության առարկա դարձրել, որ այն հարցը չբարձացվի, որ 15 տարվա ժամկետը անցավ։ Այսինքն այս պահին մնացել է այդ 2010-ից 2016-ին, եթե չեմ սխալվում, 2016 թվականներին նա մնացել, որից հետո արդեն պետք է նոր քննարկման առարկա դառնա այս նոր կայացված արտերի ուսումնասիրությունը։ Գոնե ձեր որտեվ եվրոպական դատարանի վճռների կատարման համար կա վարչություն եւ արտադրության նախարարությունն ու պատասխանատու է, հա, դրանց համակարգային լուսման, բայց այնտեղ կա նաեւ անհատական։ Այդ ըստ այդ ցանկի ձեր վերլուծության պետք է ունենանք այն դատավորները, որոնք նյութական իրավունքի խախտում են թույլ տվել, հա, պայմանավորված չի խախտում օրենսդրական թերությամբ եւ այլն, դրանց նկատմամբ կարգապահական վարույթների շարք ենք սպասում։ Այո, մենք դրանցով ես չեմ կարող այստեղ այդպես հրաապարականի ասել, որ ենթադրում է, չէ՞, օրենքի բանը։ Ենթադրում է ուսումնասիրություն, ենթադրում է ամեն գործով հստակ դիրքորոշման ներկայացում նախարարին, գրավոր դիրքորոշման ներկայացում ամեն գործի հիման վրա։ Օկեյ։ Նու այդ դիրքորոշումից կախված արդեն որոշում է գնահատել դիրքորոշումը չալնելու։ Օկեյ, մենք էլ հնարավորություն ունենք այդ գործերի հիման վրա։ Շատ լավ կլիներ, որ դրանք հրաապարական լինեին, որպեսզի մենք հասկանայինք, թե ինչպիսի վերլուծություն է իրականացվում եւ ինչ դիրքորոշում է, ինչպես է գնահատվում, թե կոնկրետ դեպքում օրենսդրական խնդիր էր դրա համար, այդ դատավորը այլ որոշում չէր կարող կայացնել, օրինակ օբյեկտիվորեն, թե իր իսկ բարգագծով օրինակ խախտել էր անձի անմարտային վերաբերմունքի չի ենթարկվելու իրավունք, օրինակ, լավ, բայց դա էլ հրաապարական չէ, եւ մեզ համար եւս մնում է այս հարցն էլ է մնում անհստակ, թե ինչպես է գնահատվում, դուք շատ լավ ներկայացրել եք այդ ժամկետները, բայց մեթոդաբանությունը եւ գնահատման չափանիշները, որ այսա այսպես է գնահատում կամ այսպես է գնահատում, մենք դարձյալ չունենք եւ դարձյալ, որ դա հրաապարական չէ, շատ հարցեր մնում են բաց։ Ինչու մի դեպքում, որ ենթադրյալ կարող է եւ դատավորն է պատասխանատու, դեռ չկա վարույթ կամ չի հասնում բարձրագույն դատական խորհուրդ, կարճվում է ընթացքում, եթե կան նման դեպքեր, դա համար այդ վերլուծությունները եւս պետք է լինեն հրաապարակային նախարարին։ Դուք նեք այդ առումով կան խավարկած կարծիք, թե ինչու է այդպես մի դեպքում։ Ես ասացի ընդհանուր այն բոլոր խնդիրները, որոնք ես ասացի, ոչ հրաապարակային լինելու համատեքստում, այս դեպքում եւս նույնն են։ Տեսեք, մենք խոսում ենք պարտականության մասին, որ քաղաքասարակությունը հարցեր է բարձրացնում։ Իհարկե մենք զուգահեռ կարող ենք եւ անում ենք, ասենք, թե առանձին դատական գործերով վերջնաշ եվրոպական դատարանի, հա, ունենք եւ դա մեր ուսուցչական կենտրոնն է, բայց խնդիրը վերաբերում է պետության կողմից պարտավորության կատարման, հա, որտեղ դատական իշխանության բարեփոխում,
վստահության ձևավորման ուղղությամբ հանրային վստահության քայլերի կատարման համար պատասխանատուն իշխանություն է, մենք ասում ենք։ Նաև դատական իշխանություն է, դատական իշխանության ղեկավարը։ Օրինակ, ես հիշեցնեմ, կորպորատիվ կարգապահական վարույթի հետ կապված դատավորների թվի քանակի հետ կապված վարույթի հանձնաժողովում, հա, դատավորների թվի հետ կապված կա մտահոգություն, որ կորպորատիվ շահերը կարող են որոշի նշանակություն ունենալ, եւ հիմա մենք իհարկե արտադրության նախարարության հետ քննարկում ենք, փորձում ենք այդ հարցը այնպես լուծենք, որ իրապես որոշ ժամանակահատվածում հաշվի առնելով դատական համակարգում իրական վիճակը, հա, եւ որ դատավորների կողմից իրանց մասնակցությամբ այդ կարգապահական վարույթներով դատավորների կատարում կարգապահական վարույթ հարուցելու վերաբերյալ շատ քիչ է լինում որոշում, հա, որտեւ իրանք իրանց կոլեգաների շահերն են պաշտպանում, այնտեղ բայց պետքա բան կարուսվածքային փոփոխություն լինի եւ բոլորին այլ մոտեցում ունենի։ Ձեր ասած, պարոն Սուրճյան, բոլոր էլեկտրոնային արտադրական օքեյ ալրիվ, դրանք մեխանիզմներ են, մենք խոսում ենք հետևյալի մասին, այդ մեխանիզմները ոչ բարևար, պարզ եմ ասում, թեկուզ մեկ դատավորի արկայության դեպքում իրանք էլ կարող են ռիսկի տակ են արժի զրկվելու։ Այսինքն դու կարող ես գործիքակազմը լավ մշակես, հա, բայց իրականացնողները այդ գործիքակազմը վատ կիրառելու կամ ու ձեռքին են գտնում այդ գործիքակազմը կամ ում է կամ կիրառում է թե չի կիրառում, դա չի լուծում այդ հարցը։ Մեր բասասած հարցը բոլորին այլ է։ Այդ դրասած կորպորատիվ շահերը չլինելու կամ դրանք կոտրելու, որ դատավորները անկախ լինեն եւ չկաշկանդվեն իրենց գործընկերոջ խախտումների դեպքում որոշակի կարգապահական կամ պատժիչ որոշումներ կայացնել, մեխանիզմներ ունենք, որը չի կիրառվում, թե պետք է ներդնել։ Ամենից կարևոր մեխանիզմը եւ ընդհանրապես պետության քաղաքականության, հա, հիմքում պետք է լինի ոչ թե պատժողական քաղաքականությունը, այլ կանխարգելող քաղաքականություն։ Շատ լավ, կա այդ մեխանիզմը։ Ամբողջ խնդիրը սա է դա։ Եվ ո՞ն է այդ մեխանիզմը։ Մենք ասում ենք, որ կանխարգելող ձեր մեխանիզմները, որի մեջ մտնում է կրթություն, վերապատրաստում, աշխատավարձի բարձրացում, շենքային պայմանների ապահովում, մասնագետների, այս համալիր բանը արդյունքը չի տալիս, որի մասին խոսել եմ, հիմա ես վարչապետն եմ արդեն։ Ուրեմն։ Ուրեմն։ Զախովելա, զախովալը, զախովելա։ Ինչ որ մի բան ճիշտ չի արվել, ինչը ճիշտ չի արվել։ Մենք հիմա խոսեցինք տարբեր, հա։ Ահա, ես հիշեցնեմ, որ ԲԴԽ նախագահ Կարեն Անդրեյասյան անցած տարի անդրադառնալով ոչ միայն վեթինգին, այլ ընդհանրապես դատական համակարգի բարեփոխումներին ասել էր, որ այն 80%-ով եղել է։ Շնորհակալություն։ Թեև հակասում է դա վարչապետի։ ԲԴԽ-ի նախագահը ասելա, որ 80%-ով կատարվելա, վարչապետը ասումա, որ չի կատարվել։ Չի կատարվել։ Հիմա թող նստեն, որոշեն թե ինչ հավը, որն է ճիշտ, որն է սխալ։ Մենք հիմա մենք ասում ենք, որ դատական համակարգի նկատմամբ բոլոր հարցումներով ասեմ, թե ինչ վստահությունը հանրային չկա։ Մենք դա փաստ ենք արձանագրում։ Արձանագրում ենք առանձին նաև դեպքեր։ Տեսեք, Արտուր Ստեփանյանի վերաբերյալ ասենք թե քննություն է իրականացվել, չէ՞, մոնիտորինգ է իրականացվել, ավելի ճիշտ։ Գիտեք, մենք հատային չենք կարա այդ ձևի մոտենանք, հա, գործերով որ մենք չենք կարա հատային մոտեցումներով ասենք, թե գիտես ոնց է, Պողոս լայտել հարցա, Պողոս, ինչի հենց Արթուր Ստեփանյանը, ոչ թե ասենք Պողոս Պողոսյանը։ Սա լիքա հարցեր կան, ճիշտ հասկացեք։ Մենք բաց ասում ենք, մենք պետքա մենք կարիք ունենք համակարգային մոտեցման, որ թե անհատական։ Երբ որ համակարգային մոտեցումը կա, ձևավորված սկզբունքը, մոնիտորինգը, անհատական դեպքերը այդ մոնիտորինգի արդյունքների հիման վրա լիովին իրավաչափ են դառնում, լիովին վստահել են դառնում, որտեղ այդ համակարգային մոտեցման դեպքում ոչ մի անհատ, որը չի համապատասխանում կամ խախտում է, ինքը չի պլստա, հա, այսպես ասեմ, բայց մի հատ ուրիշ հարց կա։ Ինչի էս մոնիտորինգի տվյալներ, որտեղ եթե մոնիտորինգի տվյալները լինեին, ընթացքում արդեն արտադրության նախարարությունը օրենսության մեջ փոփոխություն կկատարի, ԲԴԽ-ն իր կողմից առաջա, այսինքն որպես հարցը չասնի կարգապահական վարույթին, այսինքն կարգապահական վարույթը պետք է կիրառվի չարամտորեն կանոնները խախտողների նկատմամբ։ Շնորհակալություն, պարոն Սուրճյան, կարճ դիտարկում եւ թող այդ դիտարկումներին պատասխանի պարոն Սուրճյանը։ Լավ, եւ որ պարոն Սուրճյանին հարցրեք, նաեւ գնաց փափուկ վեթինգի համատեքստում բարևարկության գնահատում, մենք էստեղ էլ ունենք խնդիրներ։ Հենց այս տաղավարում մենք մի քանի ամիս առաջ խոսել էինք, որ բացասական բարևարկությամբ դատավորներ են ընտրվում եւ նաեւ հակակոռուպցիոն դատարանում, որը կոչված է կոռուպցիայի դեմ պայքար, որտեղ ամենաբարևարկ դատավորները պետք է ընտրվեին։ Ընտրվում էին քաղաքական կուսակցության եւ իշխող, լավ, կառավարող կուսակցության անդամ նախկին
դատավորներ։ Նկատի ունեք։ Դավիթ Հարությունյանը։ Չէ, ներություն, Դավթյան, պարոն Դավթյանը, որը ընտրվեց Վճռաբեկ Դատանի հակակոռուպցիոն պալատի նախագահն է, ազգային ժողովի պատգամավոր, Դավիթ Սարգսյանը, որը Վայոց Ձորի մարզպետն է, փոխմարզպետն է, Մասիս Մելքոնյան անունն էր տանք, լավ, որը հանրապետություն կուսակցությունը։ Մենք այդ մարդկանց ճանաչում ենք, իրենց կենսագրությունը գիտենք, դա թաքնելու բան չի։ Պարոն Անդրեասյանը, որը բարձրագույն դատական խորհրդի նախագահն է, այսինքն այդ չեմ ասում անբարևարքեն, բայց քաղաքական մարմնի հետ կապվածությունն առնվազն հարցեր է առաջացնում հենց դատական իշխանության անկախության համատեքստում։ Նրանք չպետք է ընտրվեին։ Անցնախորդ տարի նաև հետաքննող լրագրողները բացահայտել են, որ դատավորներից մեկի ընտանիքի անդամները քաղաքացիական պայմանագիր կուսակցությանը գումարներ էին փոխանցել նաև իրենց այդ հավաքված գումարների մեջ։ Սա հստակորեն նախընտրական հիմնադրամին ահռելի քանակի գումարներ եւ որևէ քննություն կամ որևէ հետո պատասխան հանրությանը չի հնչեցվել այդ դատավորի բարևարկության համատեքստում, ով նաև առաջխաղացման ցուցակներում է հայտնվում։ Դա կարող է լինել հիմք, սա լրջագույն խնդիր է բարևարկության համատեքստում, եւ մենք նախորդ տարի դարձյալ պետք է ցուցանիշը նշեմ, հատուկ կարգով ընտրված դատավորների 3-ը եւ այդ թվում հենց իմ հնչեցրած անունների մեջ կային անձինք, որոնք ստացել են բացասական բարևարկություն առանց ակադեմիական կրթության, պարոն Սակունցը նշեց պրոֆեսիոնալ ակադեմիական կրթության անհրաժեշտությունը, նշանակվել են դատավոր։ Այսպես շատ արագ, լավ։ Հիմնավորվում էր նրանով, որ դա բարդ գրավոր քննություն էր, որի բարդությունը մենք չկարողացանք գնահատել, քանի որ մեզ չտրամադրվեց օրինակը, եւ բարևարկությունն է ամենակարևոր հարցը նաեւ դառնում այստեղ։ Հիմա տեսեք, կառուցակարգ կար, որ պետք է պարբերական բարևարկության գնահատում իրականացվեր, դա նաև դատաիրավական բարեփոխումների ռազմավարությամբ էր նախատեսված, մեզ այդ քննարկումներ 4 տարի 1 քննություն պետք է իրականացներ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովը, բայց ազգային ժողովում առաջինից երկրորդ ընթերցման շրջանակներում կառավարությունը նախագիծը փոխում է եւ կառավարության առաջարկությունները նախատեսվում են, որ 6-րդ տարում դատավորի պաշտոնի նշանակման նշանակումից հետո բացառապես 6-րդ տարում է անձը անցնելու բարևարկություն, այլևս ոչ էլ պարբերական մեկ անգամ։ Սա եւ ռազմավարության եւ առհասարակ բարի կամքի լավ նաեւ խնդիրներ է բարձրաձայնում, որովհետեւ մենք տարուց ավելի քննարկում էինք այդ նախագիծը քաղաքացիական հասարակության հետ, բավականին ներառական էր, բայց առաջինից երկրորդ ընթերցում ազգային ժողովում ունենում ենք այսպիսի պատկեր։ Եվ ավելին նույն հակակոռուպցիոն ռազմավարությամբ այդ բարևարքան, որ բարևարքության վրա է շեշտը դնում, բարևարքության ինստիտուտը մենք էլ ենք կարևորում, որտեղ դա այո այդ կանխարգելիչ գործիքն է, բայց ինչպես է դա կիրառվում։ Ինչպես է կիրառվում։ Այո, դա խորհրդատվական բնույթի եզրակացություններ էին, գախնի, եւ դարձյալ քաղաքացիական հասարակության բականի մեծ ճատագովության շրջանակներում մենք հասանք նրան, որ հակակոռուպցիոն ռազմավարությունում առնվազն նախատեսվեց, որ եզրափակիչ մասը հրապարակվել, այսինքն մենք իմանալու ենք, այն որ հիմա չգիտենք, չենք իմանում անուններով, բայց օրինակ իմ պարոն Սուրջյանի կամ պարոն Սակունցի գնահատականը բարևարկության առնվազն ի՞նչ է եւ ինչ հիմքով, որևէ անձնական տվյալ, գումարներ, չգիտեմ, այլ գաղտնիքներ չէին բացահայտվել ու զուտ իմանալու էինք, որ Արաքս Մելքոնյանը դիցուք ստացել է դրական կամ բացասական եզրակացություն։ Սա եւս այդ նախագծում առաջինից երկրորդ ընթերցման շրջանակներում հանվեց։ Դա մնաց չհրապարակվող։ Ընդհանուր արձագանքելու Օտիկին Մելքոնյան, արձագանքեք եւ արդյոք նախարարությունը, պարոն Սուջան, ճիշտ է, մենք չունենք ցավոք սրտի դատական համակարգից, ԲԴԽ-ից կամ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովից որևէ ներկայացուցիչ, որ իրենց վերաբերող հարցերին իրենք արձագանքային եւ ոչ թե ստիպված դուք արձագանքեիք, բայց տվյալ դեպքում նախարարությունը այն մարմինն է, որը մշակում է ոլորտի քաղաքականությունը, ներկայացնում է կառավարություն, հետո ազգային ժողովն այն ընդունում է եւ այդ բոլոր մարմինները միասին դրանք իրագործում են։ Դրա համար կարծում եմ ամեն դեպքում դուք պետք է պատասխան տաք եւ Տիկին Մելքոնյանի նշած այդ դատավորների դեպքում, որոնք իշխող կուսակցությունը գումարներ են փոխանցել, արդյոք դա արձագանքեք եւ այդ մի հարցին, արդյոք դա դարձավ քննարկման առարկա ձեր մոտ եւ ինչ որ հետեւություններ ունեցաք։ Հնարավոր է հետազոտել եւ հետքվեր օրինակ։ Այո։ Բայց չի։ Այդ կոնկրետ այդ գործի հետ կապված
ես հիմա հրապարակային գնահատական տալու ձեռնպահ կմնա, որովհետև հնարավոր է հետագայում քննության առարկա դառնա մեր մոտ, բայց այսինքն դեռ չի դարձել, նշել որ այս պահին ոչ այդ հանգամանքների վերաբերյալ մենք հաղորդում չենք ստացել ու հետևաբար ուսումնասիրություն իրականացնելու հիմք չունենք, ամեն դեպքում ես այդ հրապարակման առասարակ ծանոթ չեմ, նաև ԶԼՄ-ներով եթե հրապարակվելա կարող ենք ուշադրություն դարձնել դրան։ Ինչ վերաբերում է դատավորների նշանակման, տեսեք, այս աղմով իմ անձնական կարծիքով մենք թվարկում ենք կոնկրետ ինչ-որ դատավորների, որոնք այս կամ այն քաղաքական ուժի հետ ինչ-որ կապվածություն են ունեցել, այս առումով մենք կարծում եմ մենք առհասարակ մասնագիտական կադրերի խնդիր ունենք ու չենք կարող, շատ հնարավոր է որ շատ դեպքերում ինչ-որ անձ լինի մասնագիտական լավ որակներ ունենա, բայց ինչ-որ նման կապվածություն ունենա նախկինում, այսինքն այնպիսի դատավորներ գտնել, որոնք ոչ մի այդ ձեր նշած համատեքստում, հա, ընդհանրապես ինչպես նշեմ, էլի բացական հաշանիշ որը կարող եք նախաձեռնող լինել եւ պատրաստել, չէ՞, որ մեր բուհերը հարյուրներով իրավաբանական կրթության ուսանողներ են։ Տեսեք, դե հարյուրներով իրավաբանական ինչ տարի կարելի, դա հա իրականում դա ընդհանուր համատարած խնդիր է ու մենակ դատավորների դեպքում, չի, հա, որ համացան ավարտել են, դեռ չի նշանակում, որ լավ իրավան են կամ այնպես իրավան են, որ կարող են լինել եւ լավ կադրեր պատրաստել։ Նու դա արդեն կրթական ոլորտի բարեփոխումների, կարծեմ կրթական ոլորտի դրջագույն խնդիրներից է, ու ես կկապեի այդ խնդիրը առավելապես դրա հետ, ոչ թե այն հանգամանքի հետ, որ ինչ որ միտում կա քաղաքական կապեր ունեցող անձանց ներգրավելու դատական համակարգում, ամենևին հա կարող եք 1-2 օրինակ նման լինել, բայց դրա փոխարեն կարող են տասնյակ օրինակներ, հարյուրավոր օրինակներ ներկայացվել, որ դատավորը դարձել ոչ մի նման կապեր չունենալով։ Չէ, պարոն Սուջան, կներեք, էլի ընդհատում եմ, կապեր Հայաստանը փոքր երկիր է, օքեյ, ինչ որ մենք կարող ենք երաշխավորել, խոսքը Տիկին Մելքունյան վերմա կոնկրետ օրինակ դատավորի ընտանիքի անդամը ֆինանսական ներդրում է ունենում նախընտրական հիմնադրամի թեկուզ մի կուսակցության, ինքը արդեն քաղաքական անկախության տեսակետից լուրջ մտահոգող բան է։ Տեսեք, մենք երբ որ հիշում եք հանդիպել ենք Ալբանիայում, չէ՞, կարծեմ մեր այցելության ժամանակ, հենց այդ քինը, որ աշխատում է, չէ՞, այո, վիտ կոռուպցիայի կանխարգելման ինչ-որ գնահատողներ կա, իր ընտանիքի անդամները, ինքը թիվ 1 թիրախում էին գտնվում, որովհետև եւ ընտանիքի անդամները զրկված էին որևէ այլ գործունեությամբ զբաղվելու հնազանդ, պետությունը ապահովում էր դա, ճիշտ անվտանգությունից սկսած, այսինքն ինքը պետք է սահմանափակված էր ազատությունից, սովորական ասենք թե քայլելու կամ բանի շփումներ ունենալուց, հա, որովհետև պետք է ինքը լիներ լրիվ անաչար, հա, վստահության տեսակետից։ Սա շատ լուրջ հարց է, եւ այս հարցը չի կարա ուշադրություն կենտրոնում չէ, որովհետև դատավորի ընտանիքի անդամը, երբ որ քաղաքական այդ որից է բանի մասնակցում, ա պրոցեսին ոչ մի ամասնակցում ա, այլ ուղղակի ֆինանսական աջակցություն ա ցույց տալիս, կապ չունի։ Եվ ես պատկեր, հիմա գիտեք, բանը կողմնակ անկողմնակալ, ասես ասես անաչար դիտորդում, եթե դատավորի ընտանիքի անդամը ֆինանսական օգնություն տրամադրի, ասենք Հայաստանի Հանրապետական Կուսակցության նախընտրական հիմնադրամին, ի՞նչ ձևի ընկալում է ելնելու։ Եթե այդ վստահությունը, գիտեք ոնց է, այդ ձևի պետք է, տեսեք, կրթության ոլորտը, շատ ճիշտ եք, ում բանն է, արտադրության նախարարության պատասխանության ենթակա հարց չի, բայց դա պետության քաղաքականության մի բնագավառն է, որտեղ իրավաբանական կրթություն մասնագետներ պետք է պատրաստի, որտեղ արտադրության կոնկրետ այս ձևով արտադրության նախարարությունը, ախր ամբողջ խնդիրն այն է, որ ես որ մենք խոսում ենք համակարգային մոտեցման մասին, մենք չենք կարա հատվածային ոչ միայն համատվյալ ոլորտի նկատմամբ համակարգային մոտեցում, այլ այդ ոլորտի խնդիրները լուծելու համար այլ համակարգերում նույնպես փոփոխություններ կատարելու անհրաժեշտության մասին է։ Ներողություն, մի հատ կներեք, կոռուպցիայի կանխարգելման հիմա խոսում ենք մենք, որ եզակացությունը պետք է հարաբարական եղնի ու հակակոռուպցիա, այո, ճիշտ է, բայց կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կազմը չի լրացվել, ու հիմա
ԵՄ-ի հետ բյուջետային աջակցության ժամանակ խոսեցինք։ Մարդը ասում է՝ մի հոգու լիազորությունների, 3 հոգ են հիմա, չէ՞, 5 հոգուց 3 հոգ։ Մի հոգու լիազորության ժամկետներն է լրանում։ Մենք ոչ թե կոլապսիա են բացում։ Դա էլ ավտո ոչ արդարության նախարարության գործառույթն է։ Ոչ ԲԴԽ-ի գործառույթն է։ Դա ազգային ժողովի գործառույթն է, հանձինս քաղաքական մեծամասն կամ տարբեր։ Հասկանու՞մ եք, հիմա վաղը չեմ ասում, որ թղթի վրա կլինի, որ այո, եզակացությունը մասը պետք է հարաբերակվի, բայց եզակացությունը կազմողը մարմին արդեն գոյություն չունի դեֆակտո։ Պետք է ունենա, չէ՞, որ աշխատի։ Սա ով է զբաղվելու այս պարոն Սուջան, քայլ առ քայլ, պարոն Քունցը տարբեր օրինակներով եւ ուղակի հայտարարությամբ ասում է, որ դատաիրավական դատական հատկապես բարեփոխումները ձախողել է իշխանությունը, ինչ կասեք։ Իշխանությունն է ասում։ Իշխանություն, այո, նկատի ունենալով նաև վարչապետ Նիկոլ Փաշինյանի հայտարարությունը։ Ձախողել իհարկե վարչապետն այդ բառը չի օգտագործել, բայց ձախողել հա տերմինի հետ, հա, բնորոշման հետ ընդհանրապես չեմ համաձայնի։ Այո, մենք կարող ենք ասել, որ այն արդյունքը, որ ակնկալվում էր կամ չենք ունեցել, փաստացի չունենք կամ հնարավոր է ինչ-որ պայմաններում ունենալ այդ արդյունքը, մենք փաստացի չունենք, բայց ասել, որ այդ ուղությամբ քայլեր չեն ձեռնարկվում ու առաջընթաց չկա այդ ուղությամբ, ես կարծում եմ ինձ համար առնվազն ու արդարադատության նախարարության համար ընդունելի չէ, որովհետև հստակ են այն քայլերը ու ակնհայտ են քաղաքացիների համար, հասարակության համար, թե ինչ քայլեր են իրականացում։ Կարծում եմ, ուղղակի այստեղ մենք տևողության խնդիր ելնում, որ այդ բարեփոխումները ձգձգվում են, բայց ի վերջո մենք հասնելու ենք այն հանգրվանին, որ կարողանալու ենք փաստել էական տարբերությունը ու այն դատական համակարգը, որը մենք ցանկանում ենք ունենալ։ Ուղղակի պետք է քայլերը շարունակական լինեն ու չպետք է կանգ առնենք մենք բարեփոխումների շրջանակներում, և կարծում ենք ունենանք այն համակարգը, որը ցանկանում ենք։ Մենք եթե միտումը չունենայինք, մենք չէինք աշխատի բնականաբար և չէինք այս հարցերը բարձրացնի, բայց քաղաքասարակության ամբողջ նպատակը այդ այն բանի նման է, թռչնի նման, որ ասենք հենց որ հանքահորում մեթանի գազը սկսում է մեծանալ, որ սա պայթունն է, իրանք սկսում են դայլայլել։ Մենք ասում ենք, ահազանգում ենք։ Այո, բոլորիս ոչ թե բոլորը միշտ ա եղել, հատկապես հեղափոխությունից հետո ակնկալիքները, բայց մենք խոսում ենք համակարգային խնդիրների մասին, համակարգային կառավարման, կադրային, ֆինանսական, բարեվարկության եւ այլն, եւ ասում ենք, որ այստեղ կան շատ լուրջ մտահոգող հարցեր։ Մենք այդ ժամանակը եւս ասենք, թե 6 տարի կամ 10 տարի չունենք սա մասին է խոսքը։ Պարոն Սակունց, մի հարցել եւ մենք ընդամենը 5 րոպե ունենք, կխնդրեմ յուրաքանչյուր ճյուրը 2-2 րոպեով։ Մենք տեսեք 5 րոպե արից արդեն դա յուրաքանչյուրի համար։ Շատ լավ, մի րոպե նվիրում ենք։ Մենք Հայաստանի պաշտոնյաները պարբերաբար եւ տարբեր ռետորաբանությամբ հայտարարում են եվրոինտեգրման վերաբերյալ Հայաստանի ցանկությունները կամ իրենց ցանկությունները, չկրկնեմ դրանք, Նիկոլ Փաշինյան, Ալեն Սիմոնյան, արտաքին գործերի նախարարը եւ այլն։ Դատական համակարգի ներկա վիճակը, եթե իսկապես Հայաստանը եվրոինտեգրման ուղությամ գնա, ապագայում տեսանելի կամ հեռավոր ապագայում ընդհանրական տեխնատուի կարգավիճակ ունենա, Նիկոլ Փաշինյանը հիշեցնեմ ամեն դեպքում, որ ասում էր, եթե հնարավորություն լինի, հենց այս տարի էլ կցանկանանք Եվրամիությանը ընդհանրացնել, 1-2 ամիս առաջ, չէ՞, հայտարարեց։ Այս համակարգ, այս դեպքում, այս համակարգով կամ ընդհանրապես մեծ ինչ համակարգ է պետք, ինչ աշխատանք է պետք տանել, ունենալ նման իղձեր։ Չնայած որ ասում եք բանը եվրոինտեգրում եւ այլն, մի քիչ ուզում եմ ես թափ նայեմ, էլի դեռնեմ ենք ԵԱՏՄ-ի անդամ ենք։ Այո։ Եկեք հենց որ ԵԱՏՄ-ի անդամ չենք, նոր արդեն մնացածի մասին կարող ենք խոսել։ Խոսել լինելով ԵԱՏՄ-ի անդամ։ Խոսակցությունները ամեն դեպքում կան։ Ներուսուն էլի ախր։ ԵԱՏՄ-ի անդամի կարգավիճակում, ՀԱՊԿ-ի անդամի կարգավիճակում, ԱՊՀ-ի անդամի կարգավիճակում խոսել եվրոինտեգրման բանի մասին, դա մի քիչ անհամաչափ է։ Եվ այդ առումով եվրոինտեգրում կամ եվրոմիության հետ հարաբերությունը սերտաճում եւ այլն, այդպես չի, որ գիտեք ոնց հայ մենք ինչ որ հասնում ենք այս մակարդակի ու հետո դառնում ես եվրոմիության անդամ, հա, դրանով պետք չարժե զրկել այդ անդամությունը։ Եվրոմիության անդամ պետությունը Հունգարիա, որը բավական լուրջ խնդիրներ ունի արդարադատության հետ։ Խնդիրը վերաբերում է դու
կուրս, վեկտոր, հանձնարարություն վերցնես այդ ուղությամբ շարժվելու, սա պետք է լինի համոզիչ, սա պետք է լինի շարունակական, սա պետք է լինի անբեկանելի որպես վարկագից, որպես քաղաքականության, սրա մասին է խոսքը։ Եկեք մի չպետք է իդեալականացնել, որ Եվրոմիությունը մի ակումբ է պետությունների, որտեղ բոլոր խնդիրները լուծված են, այսինքն թին գտված ապրեջ, ոչ։ Պարոն Սարգսյան, դատական, դատաիրավական այս համակարգը ունենալով կարող ենք ասել, որ Հայաստանը ժողովրդավարական երկիր է, ընտրական համակարգը նկատի չունենանք։ Տիգին Ավետարյան, նույնիսկ անդրադառնամ, դատական այն համակարգում, որը ունի այս պահին Հունգարիան Եվրոմիության անդամ պետություն, նրան պետք է հեռացնեն։ Մեր համակարգը գուցե ավելի լավն է, քան թե Հունգարիայինը։ Այն վիճակը, որ Լեհաստանում է, խայտը, խնդիրը վերաբերում է համոզիչա արդյոք այն մոտեցումը քաղաքականությունը, որ մենք դատական համակարգ իրապես ուզում ենք փոխ, մենք ասում ենք համոզիչ չի, սրա մասին է խոսքը։ Քեզ Եվրոմիության հետ կամ ընդհանրապես ժողովրդավարական պետության հետ համակարգի հետ հարաբերվելու, համագործակցելու հիմքը վստահությունն է, որ դու քաղաքական գիծդ, որ վերցրել ես դատական համակարգդ, ուրեմն անկախացնելու ուղությամբ համոզիչ լինի։ Մոտեցումները համոզիչ չեն, սրա մասին է խոսքը։ Շնորհակալություն, Տիգին Մելքոնյան։ Մոտեցումները նաև երևում են հենց ռետորաբանությունից, անկեղծ ասած, եւ հունիսի 13-ին ազգային ժողովի ամբիոնից հնչած գնահատականները նախորդ օրով ոստիկանության գործողություններին դրա ուղիղ ցուցիչն են։ Ուղիղ միջամտություն արդարադատության ամբողջ համակարգին, անկեղծ ասած, դա նկատի ունեմ վարչապետ Նիկոլ Փաշինյանի ելույթը, որը գնահատեց, ով գնահատեց ոստիկանության գործողությունները պրոֆեսիոնալ եւ որ նույնն է սպասվում նաեւ մյուս դեպքերում, սա ուղիղ միջամտություն արդարադատության համակարգին, ոչ միայն դատավորների, այլ նաև իրավապահ համակարգի։ Հիմա սրանով իսկ կարող են գնահատել Հայաստանի Հանրապետության քաղաքացիներն, այո, ունեն իղ ձեր նպատակներ, ժողովրդավարություն ունենալու, իրավունքներ ունենալու, բարգավաճում ունենալու, բայց այդ համաձայն պարոն Սաքունցի հետ, թե իշխանությունների գործողությունները, ոչ թե խոսքերը, այլ գործողությունները ուր են տանում եւ ինչ արդյունք ենք մենք ունենում։ Եթե իրական մարդու իրավունքների պաշտպանության, մարդու իրավունքները որպես արժեք կդրվեն եւ դա խոսքից այդ գործի կանցնի, այսպես ասած, լավ եւ համակարգերը կաշխատեն մարդու իրավունքների համար, հնարավոր է որ ունենանք։ Շնորհակալություն։ Պարոն Սուջան, ու ես գիտեմ դուք կունենաք դիտարկումներ կամ առարկություններ քաղաքացիական ներկայացուցիչների խոսքերի նկատմամբ, բայց այնուամենայնիվ գուցե խոստանաք, ասեք ինչ է խոստանում իշխանությունը այս բոլոր քննադատությունների առաջ։ Ամբողջ ինտերեսը քաղաքական դիտ պատգամավոր պետաիրավական հանձնաժողով, որը քաղաքացիական հանձնաժողովն է, Տիկին Ավետարյան, որոնք այդ հանձնաժողովի անդամներն են, նախագահ, իրենք պետք է խոսան։ Ժամանակին պարոն Վարդանյան ասում էր, թե ավելի լավ է ուշացած, քան ձախողված արդարադատություն։ Որոնք որ ուշացած ձախողված են։ Պարոն Սաքունց, մենք հիշենք, որ ազգային ժողովը, որքան էլ մեծամասնություն եւ որքան էլ օրենքներ ընդունող, դեռևս շարունակում է մնալ կառավարության ներկայացրած նախագծերի ընդունողը։ Դեռևս նախաձեռնող չի։ Այո, այդ վերահսկողական գործառույթները եւ նախաձեռնողական գործառույթները դեռևս մեր ազգային ժողովը ժողովում չկա, կամ կա շատ ցածր մակարդակով։ Խնդրեմ, պարոն Սարգսյան, ես որպես արդարադատության նախարարության ներկայացուցիչ կարող եմ ես տարիներ շարունակ մոնիտորինգ եմ հոստանալ, որ մենք քայլեր ենք ձեռնարկելու նույն ուղղությամբ ու շարունակելու ենք մեր կողմից բարեփոխումների իրականացումը։ Միգուցե ակտիվության տեմպի հետ կապված է, մենք խնդիրներ ունենք, որ այն ժամկետներում չի հնարավոր չի լինում իրականացնել, բայց դա նաև օբյեկտիվ հանգամանքներով պայմանավորված լինում, որը մենք որոշ դեպքերում նախատեսում ենք, բայց վստահեցնում եմ, որ այդ քայլերը շարունակական են լինելու ու կատարվելու են մեր կողմից, ու ինչպես Տիկին Մելքոնյանն էլ նշեց, պետք է գործողությունները եւ ոչ թե խոստումները կամ խոսքերը քննարկման առարկա դառնան, ու կարծում եմ, այո, մեր կողմից իրականացված գործողությունները հստակ ցուցիչն են մեր կողմից կատարված հա խոստումները իրականացնելու ու դատա իրավական բարեփոխումները կատարելու իրական մտադրության։ Պարոն Սուջան, մի առաջարկություն։
հիշեցում։ Դատաիրավական հեղափոխությունից հետո դատաիրավական բարեփոխումն երկրորդ ռազմավարությունն է, որում վերա անցում բանը նորից գրանցվեց փաստահավաք հանձնաժողովի մասին դրույթը։ COVID, պատերազմ եւ այլն, հա։ Սա հանձնարարություն է։ Երևի հանձնարարության ձեռքից կրակն անգեջքին է մեծամասնությունը, բայց փաստահավաք հանձնաժողովը կենսական նշանակություն ունի արդարադատության, բացակայության կամ արդարադատության դեֆիցիտի հետևանքով տարիներ շարունակ, հա, դժվարացների ձայնը լսելի դարձնելու, ոչ միայն դա բարոյական պարտավորությունն է, այլ նաև այդ խախտված իրավունքների պատճառները արձանագրելու, իմի բերելու այդ պատկերը, դա հնարավորությունն է, որի մեջ դատական համակարգի այն վիճակը, մեխանիզմները, մարդիկ ավելի լավ, այդ խավարանով, այդ խավարանով ասում, այդ տարտարոսով անցած մարդիկ շատ ավելի ամբողջական պատկերացումներ իրանց զգացածի կարող են ներկայացնել, որ իրական նշանակություն կունենա դատաիրավական համակարգի բովանդակային բարեփոխման համար։ Այդ մարդկանց ձայնը քանի դեռ լսելի չի դարձել։ Գոնե անցումային արդարադատության այդ մի մեխանիզմ միջոցով։ Ես ես վստահեցնում եմ, որ ցանկացած էլեկտրոնային արդարադատություն չի բերելու հաջողության։ Ես ես ուղղակի ասում եմ, թույլ տվեք շնորհակալություն վերջին արձագանքը։ Հա, ուղղակի այդ փաստավակ հանձնաժողովի հետ չանրադանեմ, որովհետև այդ գործառույթներին իմ գործառույթն է շրջանից դուրս է, բայց թե ինչ քայլեր մենք պետք է իրականացնենք, առնվազն իմ շփումները քաղաքացիների հետ ու իմ ընկալման տպավորության համատեքստում այսօր մեր ամենամեծ խնդիրը, որ մենք ունենք, դա սեղմ ժամկետներում գործի քննությունները ապահովելն է, դատական համակարգի ծանրաբեռնվածության թեթևացումն է, ծանրաբեռնվածությունն է։ Դա ամենամեծ խնդիրն է, որ մենք ունենք, ու վստահեցնում եմ, որ առաջիկա տարիների առաջիկա ամիսների ընթացքում է նաև տեսանելի դառնալու դա, որ մենք էական արդեն ծանրաբեռնվածության նվազեցում ենք ունենալու։ Հենց մենք ծանրաբեռնվածության նվազեցում ունեցանք, մենք արդեն կտեսնենք արդյունքը իրական արդարադատության իրականացման ու քաղաքացիների վստահության բարձրացման դատական համակարգի, որովհետև այսօր քաղաքացին ինչի՞ց է դժգոհում, ասում է, ես դիմեմ դատարան, 8 տարի գործս պետք է քննվի, 5-6 տարի, երբ որ անձ դիմի դատարան ու մեկ առավելագույնը 2 տարում իր բոլոր ացաններում դատական գործը քննված լինի ու վերջնական դատական ակտ ունենա, մենք կարծում ենք վստահության տեսանկյունից հեական բարելավում կունենա։ Շնորհակալություն, շատ կարճ, շատ կարճ։ Արագ սեղմ ժամկետներում, բայց որակյալ արդարադատություն պետք է ապահովվի մարդկանց համար, որովհետև եթե մենք դնում ենք ժամկետների վրա, բայց դատավորը կայացնում է անհիմն դատական ակտ, ուղղակի որ ժամկետներում տեղավորվի, հետո վերաքնի, չվերադարձնում է նորից առաջինացյան, դա չեղավ բարեփոխում։ Սա շատ կարևոր է ժամկետների մեջ, բայց որակյալ արդարադատ։ Շնորհակալություն։ Մենք դատաիրավական ոլորտի բարեփոխումներին դեռևս կանադառնանք, նաև կանադառնանք այս նույն կազմով կամ փոփոխված կազմով, բայց նաև ձեզ հետ, լրացված կազմով, եւ հույս կունենանք հաջորդ անգամ ԲԴԽ-ից կամ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովից նույնպես ներկայացուցիչ, նաև ազգային ժողովից, ես նաև հատուկ ասեմ, որ ազգային ժողովից падգամավորի իշխանական падգամավորների ներկայությունն ապահովելը բավականին դժվար է, եթե չասեմ անհնար է։ Շնորհակալություն, պարոնայք։ Նաև Տիկին Մելքոնյան, ես հիշեցնեմ, որ ԱՄԵԿ Plus-ի եթերում բանավեճ էր, որը կազմակերպվել էր արդարացի դատաիրավական բարեփոխումների ծրագրի շրջանակում։ Ծրագիրն իրականացվում է ժողովրդավարության զարգացման հիմնադրամի առաջնորդությամբ ձևավորված կոնսորցիումի կողմից, որի անդամներն են Հանրային լրագրության ակումբը, Հելսինկիյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակը եւ Իրավունքների պաշտպանություն առանց սահմանների հասարակական կազմակերպությունը։ Քննարկմանը մասնակցում էին արդարադատության նախարարի խորհրդական Տյոմ Սուջյանը, Իրավունքների պաշտպանություն առանց սահմանների հասարակական կազմակերպության ղեկավար Արաքս Մելքոնյանը եւ Հելսինկիյան քաղաքացիական ասամբլեայի Վանաձորի գրասենյակի ղեկավար Արթուր Սակունցը։ Շնորհակալություն։